Իրազեկում ապրիլի 23-ին և 24-ին մի շարք փողոցներում կսահմանափակվի երթևեկությունը։ Ապրիլի 24-ին Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրը հասարակական կարգի պահպանության, անվտանգության ապահովման, քաղաքացիների հոսքերի արդյունավետ կառավարման և պետական արարողակարգային միջոցառումների բնականոն ընթացքն ապահովելու նպատակով կգործեն երթևեկության և տեղաշարժի ժամանակավոր սահմանափակումներ։ Ժամը 6-ից 24-ը տրանսպորտային միջոցների համար երկկողմանի փակ կլինեն։ Հաղթանակ կամրջից Աթենքի փողոց Ծիծեռնակաբերդի խճուղի հատվածը մինչև Քրքրքորյան փողոցը, Հրազդանի կիրճից դեպի Հրազդան մարզադաշտ տանող ճանապարհահատվածը, Ծիծեռնակաբերդի հուշահամալիր մուտքը կկազմակերպվի գլխավոր ծառուղով Քրքրքորյան փողոցի կողմից, ելքը դեպի Բրազիլիայի հրապարակ։ Այստեղից քաղաքացիների համար կկազմակերպվի համայնքային ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցներով անվճար փոխադրում։ Տեղեկացնում ենք, որ հիշատակի միջոցառման խաղաղ և բնականոն ընթացքի ապահովման նպատակով արգելվելու է քաղաքացիների ընդհանուր հոսքին հակառակ տեղաշարժը բացառությամբ ակնհայտ հաշմանդամություն ունեցող և նրանց ուղեկցող անձանց համար։ Պետական արարողակարգային միջոցառումների ապահովման նպատակով ժամը 7-ից 10-ը ժամանակավորապես կսահմանափակվի քաղաքացիների մուտքը Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Ջահերով երթի մասնակիցների անվտանգությունն ապահովելու նպատակով ապրիլի 23-ին ժամը 18-ից 21 ընկած ժամանակահատվածում կսահմանափակվի երթևեկությունը Հանրապետության հրապարակ մտնող փողոցներում։ Ժամը 20-ից կսահմանափակվի երթևեկությունը հետևյալ ուղղությամբ. Հանրապետության հրապարակ, Ամիրյան փողոց, Մաշտոցի պողոտա, Ֆրանսիայի հրապարակ, Բաղրամյան պողոտա, Բարեկամության հրապարակ, Կիևյան փողոց, Կիևյան կամուրջ, մինչև Հալաբյան և Քրքրքորյան փողոցների խաչմերուկ ճանապարհահատվածում։ Հարգելի քաղաքացիներ, պատճառված անհարմարությունների համար հայցում ենք ձեր ներողամտությունն ու շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։